Երբ պիտի վերջնականապես մեծ պատիժների արժանանան դեղի մամուլի ղեկավարները, որոնք տարածելով սուտ լուրեր, անպատիժ են մնում։ Մեզ ձեզ ու ձեր ընտանիքին վիրավորող ծաղրանկարներով, ողողված Facebook-յան պրոֆիլների հեղինակների խստագույն ձևով պատժեք։ Ստեղելի բարկար, որ կտենց կորեք հայհոյանքներով, մեր ընտանիքին ուղված հայհոյանքներով և այլն։ Գիտեք, ես էստեղ հարցը կբաժանեմ երկու մաս, հետ կեղծ լուրերի հետ կապված, մի մասը, որոնք սպառնալիք են Հայաստանի ազգային անվտանգությանը, մյուս մասը, օրինակ, ասենք, անձնական բնույթի վիրավորանքներ են կամ կեղծ լուրեր են, կամ ինչպես դուք եք նշել, ծաղրանկարներ։ Դուք հիշում եք, որ մենք այս տարվա սկզբին դեպք ունեցանք, երբ Իրանի Իսլամական Հանրապետության շուրջ ծավալվող իրադարձությունների ֆոնին կեղծ օգտատիրոջ կողմից տարածվեց լուր, որը լայնորեն օգտագործվեց Ադրբեջանի կողմից և լայնորեն օգտագործվեց Իրանում հայաստանյան հակահայկական քարոզչություն անելու համար, և այդ դեպքում քրեական գործ հարուցվեց, և այդ լուրի հեղինակը ձերբակալվեց, կարծեմ մինչև հիմա էլ կալանքի տակ է։ Այն դեպքերում, գիտեք, մի հատ ուրիշ շատ էլի կեղծ նամակ կա, որ անընդհատ շրջանառվում է, դեռ իրավապահ մարմինները չեն հայտնաբերել հեղինակին կամ հայտնաբերել են հեղինակին, և նա Հայաստանի տարածքից դուրս է գտնվում, իբր մի այսպիսի բանա նամակ, իբր որ ես գրել եմ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, ես էլ պարզ արվում է, որ իբր Հայաստանը հապկից դուրս է գալիս, մանրամասները չեմ էլ կարդացել, բայց այդպիսի մի նամակ, որը էլի շատ, այս դեպքերում իրավապահները պետք է զբաղվեն։ Ինչ վերաբերում է ծաղրանկարներին, ծաղրանկարը ժողովրդավարության կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Եվ գիտեք, երբ որ խոսում են, իհարկե տհաճ է բնականաբար, երբ որ հայհոյում են ինձ կամ իմ ընտանիքի անդամներին, բայց գիտեք, եթե մենք այդ հայհոյանքներին կամ այդ կարգի երևույթներին սկսենք վերաբերվել այնպես, որ այ ինչպես դուք եք ասում, սկսենք պատժել ծաղրանկարը, դա չի կարելի, դա ժողովրդավարության ոտնահարում կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է օգտատերերին, ես կարող եմ ասել, որ դուք ինքներդ կարող եք, եթե իհարկե շատ շնորհակալ եմ ձեր վերաբերմունքի համար, և քանի դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ բովանդակությունը չեն կիսում, և ընդհակառակ այդքան էլ երջանիկ չեն այդ բովանդակությունից, այդ նշանակում է կառավարության և ժողովրդի քաղաքացիների միջև վստահություն կա, գոյություն ունի, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Դուք որպես օգտատերեր և ընթերցողներ ինքներդ կարող եք լրիվ որոշակի միջոցներ ձեռնարկել, օրինակ կարող եք ֆեյք օգտատեր կամ ոչ ֆեյք օգտատերերին, ովքեր ձեր կարծիքով կեղծ և ոչ կոռեկտ լուրեր են տարածում, դուք կարող եք արգելափակել այդ էջերը ձեզ համար, կամ Facebook-ում կարող եք ռեպորտ անել, և կարող եք ուղղակի հրաժարվել այն լրատվամիջոցների ընթերցումից, որոնք ձեզ համար ակնհայտ է և ապացուցված է, որ սուտ լուրեր են տարածում, այնպես որ ես կարծում եմ հենց ժողովրդավարության պայմաններում անելիք է ստեղ ոչ թե կառավարությանն է, այլ անելիքը հանրությանն է, եթե հանրությունը գտնում է կամ ցանկացած մեկ գտնում է, որ դա մի երևույթ է, որը անթույլատրելի, ուղղակի մի կարգավորումով Facebook-յան էջի կամ որոշումով ուղղակի չմտնել և չօգտվել այդ լրատվամիջոցներից, դուք կարող եք ինքներդ չակերտավոր պատժել այդպիսի լուրերի հեղինակներին։ Ես անկեղծ ասեմ, մեր անելիքը և իմ անելիքը այդ ոլորտում չեմ տեսնում, իհարկե բացառությամբ այն դեպքերի, երբ կա ակնհայտ ազգային անվտանգությանը սպառնացող տեղեկատվություն, որը քրեական տիրույթում է, դա արդեն անձի խնդիր չէ, այլ ազգային անվտանգության խնդիր է, իսկ այն դեպքերում, երբ կա շատ կարևոր և շատ պարզաբանման կարիք ունեցող զրպարտություն, այդ դեպքերում չեմ բացառում նաև մենք կարող են լինել նաև քաղաքացիական հայցերի
հայցերով դատարան դիմելու պրակտիկա եւ այլն, բայց այդպեսի որևէ ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության շրջանակից դուրս որևէ գործողություն չեմ պատկերացնում, հայհոյում են ինչքան ուզում են, թող հայհոյի են, կարևորն այն է, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քանի տոկոսն է կիսում այդ հայհոյանքը, քանի դեռ այնպես է, ինչպես այսօր է, այսինքն դրանք լուսանցքային երևույթներ են, ուրեմն իրենք պարտվել են, եւ ինչքան շատ հայհոյ են, այնքան